հարի սիրել ջանիկներս, ես Սավիթ Հաթոպարլակ, այսօր ցեզի Բոլսո փողոցային կենտանները պիտի ներկայացնեմ, կամերային ետևը Բարոն Ժիրայրը և Արդակին ցանելալով սիրելի Կարոլին Բարակին հետը, որ ինքը դասարանի ուսուցչի և Ֆերիքոյ Մերամետյան վարժանի վրա որսադեմն է արդեն։ Հիմա, ինչպես որ Հնդկաստանի մեջ օրինակի համար գաբիկները կան, Ամերիկայի մեջ ինչպես ասենք սկյուրները կան, Ֆրանսիայի մեջ լավրեցա, բայց ոնդաղ ընդան մենտան չի գար փողոցներով ուրա, հոսել մերին գադուները կան, շուները կան, այս տեսակները կան, նայք կանանչի կա, ոնդաղը նարնչակույն արադովը կա, այս տեսակները կան, անանք ավելի ասանք ինչ ասեն, հադուկ ասանք պանով, թիպով չի գա յանի, այս տեսակները կան, ասոք մերին փողոցը ընգերներն են ասենք։ Եվ ասոնք ինչպես կաբրին գոր մերին փողոցներում մեջ, անշուշտ, որ ճաշը չեն գրնար գոր կտնալ, չուրը չեն գրնար գոր կտնալ, պամոնա չեն գրնար գոր ձախուարնել, թաղային մարդիկը ասոնց համար ամեն շենքին դագը չուրեր գծըք է, անոնցադուկ ճաշեր գարնել, ամարանոց կերտան, օտոներում դագը շուկլ սելով եւ այլն, ասանք գաբրին ասոն։ Ասոնց համար խնամք տանով մարդիկ անշուշտ որ հադուկ մարդիկա շատ կան, այսինքն հիվանդ ուլանն է, իրենք անասնապուշ գտանին, ինչ գիտնամ, հադուկ ուրիշ բաներով պետք ունենան, անոնք գհայթայթեն եւ այլն։ Հետո, հա, օրինակի համար, մեկ հատ մերին փողոցի վրա գա անակ գինմը, գնիկը ինքը օթոյն արչևն է դեցորմը, որ գադու բիդեացի եղեր, եղեր է, օթոն գադուն չէ դեսեր, ինքը բիտ դեսնա ասելով, ասանք թի պերգան, օրնագի համար որ մսադեղ վերի բողոդայի մեջ կկալ էինք գոր, գին մը ինձի գեծուս, գսեգոր նայե դեսար մի գսեգոր, հա, այթան ես անասնապուշ չեմ միայն, ինչ գրնամն է, անոր պետքի հատուկ խնամ տանիլ եվ այլ ընգսեղ, եղավս է հանի դար ինչ գրնամն է լիանի ճագադի զուրան անասնապուշ մը գրեգոր, պամու չի գրեգոր, անանք անձիան, ասանք ճագերդի մեջ զարնված մարդիկ կան, անշուշտ, ինչպես որ ամեն դեղը, իշտե համացանցի վրա, ամեն դեղ գլագոր, համացանցի վրա է, ասանք զզվելի վիդյոներ գինան գոր երբեմ, բայց ասոնց համար շատ մեծ պանով այսինքն չանքով, ասոնք թադարան գերթան գոր և այլ ասանք պան ժողովրդային ծայնը շատ գպարցրանա գոր, մանավանդ վերջերս, ատկե վերջը, օրինակի համար ամեն թաղը իրեն հադուկ կամ գադումը ունի, կամ շունմը, օրինակի համար մերին փողոցի վրա մեկ հատ Փաշա անուն շունմը գա, հեդուրները, պաները, մազեր և այլ, ամեն պանը թապտված ասանք խեղջ զավալլ պամմն է, ամեն մարդանցած ադենը պարև գսե գոր, պարև գտա գոր, երբեմը ճանցածներում կովեն գկալե գոր, պան են շոքի գարքեն էլած ադենն են գճանչտա գոր, այսինք եթե թաղին պողոցի վրա գաբրին գորդ է, կադուկի ուղորնակի համար ուրիշ մեկ թաղմն է բոլսում, հոնդեղը մեկ ադմը գադումը գար թոմբիլի անուն, անորը հատուկ արցանը դնգած էին ասմարդիկը, յանի ասանք ծևերագան, յանի, արցանը դնգված ասանք աղայի պես նստած ասանք, փորիգը արչևը, աս տեսագեն, անուշի գեր, բայց անիկը գործում ցուցինք, ամեն մարդը շատ ուզված էր Թվիտրին վրային եւ այլն, ասված հոգին լուսավորներ եւ այլն եւ այլն, աս տեսագ, այսինքն մենք հոստեղը ասանք կխնամենք, խնամ կտանիք որ գադուներուն եւ շուներուն հանդեպ, յանի բան է, գվարժվցնե գոր մարդիկը, որովհետև կան մարդիկ, որոնք չեն կրնար, որ թտնալ օրինակի համար փողոցներում մեջը, բայց երթալով գալով ասանք կենդաններուն հանդեպ ասանք վարժություն մնա, մեջտեղ գպերը գոր, քիչ առաջ կնստենք որ օրինակի համար, մարդը կպատմե գոր գսե գոր, որ ես չէի կրնար գսե գոր, թտնալ քովես անցերն է, գբորայի և այլ ասանք բարե գնայի, բայց հոստեղը երթալով կա մարդը սադեղն է, յանի գադուները կտեսնակ գոր արդեն, երթալով կալով ուսավ, որ փողոցեն մեկ հատ մը գենթան, պան գադու արին կսավ, դունը հիմա անոր խնապ գդանին կոր ուսավ, հիմա այլև սկսեգոր, առանց անոր չեմ գրնար աբրիլ սկսեգոր, այդ տեսագեն հադուկ այո, հադուկ գաբերագը շինեն գոր, մանավանդ մանուկներու հանդեպ եւ այլն, հիմա մամաների եւ այլն գլագոր, մի թպնար իշտի հիվանդություն գալև, հա իմ չայլոց պաննա բիդսեի, օրնագի համար հոսեղի շուներ եւ այլն ասանք, քաղաքապետարանը հադուկ պատվաստներ եւ այլն գնե գոր, անանք եղածին պես չեն ցիքեր գոր, յանի խածնեն մածնեն, անանք պամ ըլլան է, նորեն, այսինքն, քաղաքացիներն ալ պաշպանիլիկ պաներ գարնեն գոր, այսինքն, հադուկ պաներ գնեն գոր անոնց համարալ։ Աս տեսագեն է, մերին բոլի սա ասանք, հիմա ծերին երգրին մեջ, ծերին քաղաքին մեջ, ինչ տեսակ կենտաններ կան, գաբիկներ կան, սկյուրներ կան, գոգորդիլոս մգա, ինչ գիտնամ,
Ինչ էր անոր անոնը ահտապոտին հայրեն ինչ էր? Բողիբոտ. Ինչ? Բողիբոտ? Հա, բողիբոտ մգա բրիգոր. Չաբրիր չեմ են, անշուշտ։ Թուկա բատմեցեք, թուկա վիդյոները գրգեցեք, նայինք ինչեր գան, մերին գադուներու դեսագեն զատ ուրիշ պամ մգամի, գամ իշտե մերին աս գանանչներեն, պիձավորներեն զատ ուրիշ ինչ տեսակ գադուներ գան եվ այլըմ, բատմեցեք կիտնակ ճանիքներս, հադի բայ բայ, բաչիքներ։